Արգելի գործընկերներ սկսվում է Fastex Premier League-ի Շիրակ Ուրարտու հանդիպման հետ խաղի համամուլի ասուլիսը թիմի գլխավոր մարզիչ Դմիտրի Գունկոյի հետ։ Դմիտրի Վանչ, կոմենտարիա մաչ։ Ну, я думаю, что с начала матча футболисты были готовы к игре и выполнили все, о чем мы договаривались. К сожалению, там подходов было немного в первом тайме. Мы забили хороший гол. Единственный момент, который чуть там омрачил, это какие-то стычки вот эти вот. Но мы готовили футболистов к этому, что такое может быть здесь город эмоциональный, футболисты заряжены. Но в целом второй там показал, что мы чуть успокоились и, в принципе, матч держали под контролем и добились закономерной победы. Դե հանդիպումից առաջ տղաները արդեն իսկ պատրաստ էին, մենք ինչ համաձայնվել ենք, ինչ պայմանավորվել ենք, տղաները խաղադաշտում կատարեցին, ճիշտ է, շատ պայեր չկարողացանք ստեղծել առաջնակեսում, գոլ խփեցինք, մի փոքր մթագնեց այդ լարված իրավիճակը առաջին խաղակեսում խաղադաշտում, որովհետև էմոցիոնալ երկրպագուն էր, մի փոքր էմոցիոնալ քաղաք է Գյումրին, բայց երկրորդ խաղակեսում մենք զգացինք, որ ամեն ինչ մի փոքր թուլացավ և կարողացանք հասնել վստահ հաղթանակին։ Շնորհակալություն։